հաճանոթ է ոչ շատ երկրներում, զարգացած երկրներում մարդը կարող է մտնել խանութ, դեղատուն եւ գնել չմտածելու որ դա կարող է հին լինել, դա կարող է ժամանակ անցած լինել։ Այսօր մենք ձեզ հետ խոսելու ենք դրա մասին, առավել եւս ես ուզում եմ տեղեկացնել ձեզ, որ փաստորեն դեղերի բիզնեսը գրավում է երկրորդ տեղը աշխարհում զենքի վաճառքից հետո։ Իսկ գովազդի գումարները, որոնք ծախսվում են ֆարմացևտիկայի ոլորտում ամբողջ աշխարհում, գրավում է առաջի տեղը։ Այսօր կենդանի մատանը խոսելու է այս խնդրումների շուրջ։ Բարի երեկո ձեզ։ Ես ուզում եմ տանուսացնել մեր հյուրերին Սամվել Զաքարյան, դեղ արտադրողների եւ ներմուծողների միության նախագահ, Ալբերտ Սահակյան, դեղերի եւ բժշկական տեխնոլոգիաների փորձարարական կենտրոնի պրոֆեսոր, Այդա Պետիկյան, առողջապահության նախարարության միջավայրի եւ կոմունալ հիգիենայի բաժնի պետ, Արմեն Պողոսյան, սպառողների ասոցիացիայի ՀԿ-ի նախագահ, եւ Խաչատուր Մողրովյան, էկոլոգիայի ՍՊ-ի տնօրեն։ Ինչքանով ժամկետը անցած դեղերը կարող են վնասացնել առողջությանը։ Ժամկետած դեղը անկախ ամեն ինչից ժամկետած դեղը չի կարելի ընդհանրապես ընդունել, ու հարցը ընդհանրապես չի դրվում, ինչքանով է դա ազդում, եթե մեկ օր է անցել ավելի քիչ, կամ եթե ավելի շատ է անցել ավելի շատ, դա ուղղակի ժամկետած դեղը եւ բացառվում է ընդունելությունը։ Դեղերի մեջ ընդհանրապես քիմիական տարրեր են, եւ ժամկետած դեղերի դեպքում ժամկետ անցնելու հետո հնարավոր է տարբեր տեսակ ոչ կրահելի կամ ոչ մշակված ինչ-որ ազդեցություն օրգանիզմի վրա, որը կարող է բացասականապես ազդի մարդու օրգանիզմի վրա։ Դրա համար ընդհանրապես բացառում է այդ գաղափարը, կարելի ընդունել ժամկետած դեղը ժամկետից հետո։ Դրա համար էլ, ինչպես ցանկացած, ես սնունդի դեպքում եւ դեղամիջոցի դեպքում դրվում է ժամկետ, որի ընթացքում կարելի է ընդունել այդ դեղը։ Դա Պարոն Սահակյան, ձեր կարծիքը ինչպիսին է։ Ժամկետած դեղը կարող է պարզապես չազդել, կարող է ազդել ոչ լիարժեք ուժով, կարող է նաև թունավորել օրգանիզմը։ Օրինակ տետրացիկլինային շարքի անտիբիոտիկները ձեռք են բերում ժամկետնանցնելուց հետո երիկամա թունային հատկություն։ Ադրենալինը թույն է դառնում ադրենոլյուտին անվանումով, եւ նմանատիպ այլ շատ դեպքեր կան, որ ընդհանրապես թույն են դառնում օրգանիզմի համար ժամկետած դեղը, ընդհանրապես չի կարելի օգտագործել, որովհետեւ երբեք հնարավոր չէ կանխատեսել նրա ազդեցության չափը։ Սա մեկ։ Երկրորդը, ժամկետած դեղերի համար դեղատներում, եթե հայտնաբերում են ժամկետած դեղեր, այդ դեպքում պարզապես պետք է դեղատան տնօրենը, մենեջերը շատ արագ կողմնորոշվի եւ ժամկետած դեղերը ոչնչացնի, եւ մեր օրենսդրությամբ սահմանված են պատժամիջոցներ, վարչական իրավախախտումների մասին օրենքով սահմանված է դեղատանը պահելու համար նվազագույն աշխատավարձի 50-ապատիկի չափով պատժամիջոց, իսկ կիրառման դեպքում 100-ապատիկի չափով պատժամիջոց դեղատներում, եւ իհարկե նաեւ մեծածախ կազմակերպություններ։ Իսկ դուք կարող եք բերել տվյալներ, թե ինչքան է կիրառվել այդ պատիժները, կան այդպիսի դեպքեր, ով է ստուգում։ Դեղատնային ցանցի ընդհանրապես դեղագործական շուկայի վերահսկողության իրավասությունները առողջապահության նախարարությանն է, առողջապահության նախարարությունն է իրականացնում վերահսկողությունը, նախարարի հրամանով կազմում են հանձնաժողովներ, հանձնաժողովի մեջ ընդգրկում են դեղերի փորձագիտական կենտրոնից մասնագետներ, լիցենզիոն գործակալությունից մասնագետներ, առողջապահության նախարարության համապատասխան ստորաբաժանումներից մասնագետներ, եւ կատարում են ուսումնասիրություններ եւ
հայտնաբերում են, հայտնաբերման դեպքում կիրառում են պատժամիջոցներ։ Շատ հետաքրքիր եւ շատ զարմանալի է, որ մեր երկրում մենք ունենք տարբեր ասպարեզներում գործող շուրջ 17 տեսություններ։ Տարբեր ասպարեզներում նրանք օրենքով ոշտված են եւ ստուգելու եւ պատժելու իրավասությամբ։ Միայն դեղերի վաճառքը եւ տարածումն է, որ չկա այդ ասպարեզում մեր երկրում տեսչություն։ Կան տարբեր, այնպես ասված, տարբեր մեթոդներ, տարբեր եղանակներ, տարբեր հիերարխիկ մեխանիզմ նախարարության կամ կառավարության, բայց որպես պատասխանատու մարմին այդ տեսչության կարգով չկա, որպեսի քաղաքացիներն էլ մենք այսօր հայտարարենք, որ կասկածելի դեղ լինելու հանդիպելու դեպքում ամիջապես այս տեղը դիմեք։ Սպառողները ինչ խնդիրներով են ձեզ դիմում ընդհանրապես։ Անկեղծ ասած, այս խնդրով դեղերի ժամկետանցի կամ կասկածելի այնքան էլ շատ չեն բողոքները, բայց ես հիշում եմ նման դեպքեր եղել են։ Օրինակ տարիքի որոշ առաջացած տարիքիկին ասում էր, որ դեղը կաթացնող աչքերից համար հակառակ էֆեկտ է տալիս։ Իհարկե դա ստուգված չէ, բայց իր համոզմամբ դա այդպես էր։ Այդպիսի դեպքեր շատ են լինում, բայց ստուգել եւ միջև վերջ գնալը գրեթե անհնար է, որովհետեւ շատ դժվար է ապացել, որ այս դեղից օգտագործելուց է եղել իր առողջական, որովհետեւ այնտեղ կան տարբեր կոմպոնենտներ, եւ սնունդ, եւ կենցաղ, եւ ստրեսներ։ Շատ օրենքներ են ստեղծում, շատ խելոք, շատ ճիշտ, բայց դրանց կատարումը չի ստեղի ունենում։ Այդ նախարարի հրամանը, շատ ճիշտ որոշումները ինչքանով են իրականացվում։ Ուրեմն ասեմ ես ձեզ, որ սանիտարական կանոնները կոչվում են բժշկական թափոններին ներկայացվող, գործածությանը ներկայացվող սանիտարական եւ հակամաճարական կանոններ, նորմեր եւ սանիտար բժշկական թափոնների ամտան գործածության ուղեցույց։ Եվ այդ նորմատիվ փաստաթղթի հիման վրա առողջապահության նախարարության պետական հիգիենիկ եւ հակամաճարական տեսչությունը իրականացնում է տեսչական ստուգումներ։ Խնդիրը առաջացել էր նորմատիվի մշակման եւ վերահսկողություն ավելի շատ կապված նախկինում կուտակված ժամկետանց դեղերի հետ, որովհետեւ ինչպես գիտեք երկրաշարժից հետո երկիրը ստացավ մեծ քանակությամբ դեղորայք, որոնց ժամկետները համարյա ավարտվում էին, եւ կուտակվեցին բազմաթիվ բուժ հիմնարկներում մեծ քանակությամբ դեղորայքներ, որը չգիտեն ինչ ինչպես ասեն։ Մենք դրա մասին խոսելու ենք առանձին, եւ ես խնդրեմ, որ դուք պատասխանեք, բայց մենք ունենք հարցեր, ով ուներ, խնդրեմ։ Գնում ենք դեղը, բայց մենք գնում ենք տուն, նոր ենք իմանում, որ ժամկետն անցած է։ Վերում ենք այդ վաճառողին, ասում ենք ժամկետն անցած է, ինքը ասում է՝ «Մեր մոտից չեք գնել»։ Ոնց կարանք այդ հարցին նայենք, որ չեկով ցույց ենք տալիս։ Դեղերի հարցում ցավոք սրտի կամ բարեբախտաբար մենք չենք կարող ոչ մի ինֆորմացիա տիրապետել, որտեղ դա մասնագիտական է։ Մենք միայն պետք է նայենք ժամկետին, դա մեր պարտականությունն է։ Այդ դեպքը, որ դուք նշում եք, դա կրիմինալ է։ Եթե դուք ունեք կտրոն եւ կասկած է առաջացել, դա արդեն պատժելի արարք է։ Նախ դուք պարտավոր չեք ապացելու, որ այդտեղից եք գնել, իսկ եթե կտրոն ունեք, ուրեմն այդ խնդիրը վերացած է եւ դուք պետք է դիմեք սկզբից հասարակական կառույցներին, հետո տեղական ինքնակառավարման, հետո մենք կասենք, թե ուր դիմեք, որ այդպիսի բաները չի կարելի թույլ տալ, դա հետո էլ վերջում հոգնած կասի դե լավ է, կգնա նորը կառնի, կնայի կամ չնայի։ Եվ դուք կկործնեք եւ գումար, եւ ներվեր, եւ ժամանակ կկործնեք, եւ կկործնեք հավատը, որ կարելի է այս երկրում որևէ բան անել։ Շնորհակալություն, էլ հարց ունեք։ Խնդրեմ։ Հանքի դեղորայքի հետ տրվում է ներդիշ թեշտիկա։ Ներդիշ թեշտիկում կաշտում ես պակազայնին, պրոտիվապակազայնին և պաբոշնի յավլինի, հետևանքները։ Հիմա այդ դեղի օգտագարությունն է շատ տվյալ հիվանդության համար, վիճակը թեթևացնելու, թե հակառակը ավելի բարտացնելու, որտեղ պաբոշնի յավլինը այնքան շատ է գրված, քան նրա բուժման… Սա ավելի շատ ձեզ է վերաբերվում, խնդրեմ։ Ցանկացած դեղ կողմնակի ազդեցություն ունի։ Հիմա ինչպես կողմնորոշվել, իհարկե կողմնակի ազդեցությունները շատ են, բայց ամեն կողմնակի ազդեցություն հանդիպման հավանականություն ունի, այնտեղ շատ քիչ տոկոսներ են։ Պրակտիկորեն ինչ անենք, որովհետեւ դեղը վնաս չհասցնի մեզ։ Դեղը վնաս չհասցնել չի կարող պարզապես, դեղը կարող է ավելի շատ օգուտ տալ, քան վնաս։ Երբեմն բժիշկները ճիշտ չեն նշանակում։ Հիվանդը ընդունում է դեղը եւ մտածում է մանավանդ այդքան կողմնակի ազդեցությունների պայմաններում ազդեցությունը այնքան էլ լավ չի դրսևորվում։ Այսինքն այստեղ կա նաև ռացիոնալ դեղաբուժության խնդիր, որը
իրոք հիմնախնդիրը եւ դա պետք է նորմալ մակարդակի դրվի ամեն մի երկու դա ուսուցման միջոցով է ապահովվում դա իհարկե բժշկի մակարդակը բարձրացնելու դեղագետի մակարդակը բարձրացնելու եւ նման դեպքերում իհարկե եւ դեղագետը եւ բժիշկը եւ ինքը սպառողը պետք է որոշակի մակարդակ ունենան բժիշկները իրենց չափով դեղագետները իրենց սպառողն էլ իր չափով այսօր առաջարկվում է սկսած դպրոցներից ուսումնական ծրագրերում դեղակրթական որոշակի շնորհակալություն դալիճում հարց կա ներողություն ես երկու հարց ունեմ ձեզ առաջինը կցանկանայի իմանալ պատիժը ում է հատկացվում վաճառողին թե այդ դեղատան տնորենին եւ երկրորդ հարցը ինչպես հասկանալ դեղի ժամկետը երկարացված է դիտմամբ թե դա իսկապես վերջացել է որովհետեւ հիմա շատ են պատահում որ ժամկետը իրականում վերջացած է, բայց ավելացնում են ժամանակը։ Եթե դեղը հայտնաբերվել է դեղատանը, ապա պատժամիջոցը կիրառում է դեղատան տնորենի, դեղատան պատասխանատուի նկատմամբ։ Տնորենին ուրեմն։ Ժամկետը փոխելու դեպքեր, կարծեմ դուք էլ լրատվամիջոցներից տեղյակ եղաք, հանրապետությունում նման դեպք եղավ, ազգային անվտանգության ծառայողները ծառայությունը այդ դեպքը հայտնաբերեց, համապատասխան միջոցներ ձեռնարկեց, եղել է իմ տվյալներով միայն այդպիսի մեկ դեպք, որ հայտնաբերվել է։ Ժամկետի երկարացնել այդքան էլ հեշտ չէ, դա բոլոր դեպքերում երևում է, դա խիստ տեղեկտիկ է, որ հնարքներ ստեղծում են, որովհետեւ կարողանան շահույթ ստանալ։ Պարոն Զաքարյան, ձեր կարծիքը ինչպիսին է այդ հարցերին։ Գիտեք ինչ, դուք նշում եք, ինչպես իմանալ ժամկետը երկարացած է, թե երկարացած չէ, կամ միս հարցը մենք գնացին երկարտուն նոր տեսան։ Ցանկացած ոլորտում դա անպայման չլինի դեղագործություն կամ դեղերի հետ կապված հնարավոր է հանդիպել այդ դեպքերին, որոնց գիտենք, որ նույն հնարավորություններ կան եւ մթերային խանութներում եւ այլ ոլորտներում, հա։ Այսինքն այստեղ հարցնել ինչպես իմանան, ուղղակի պետք է նայել, ուղղակի պետք է ուշադիր նայել դնելուց ժամկետը պարզ նշված է, թե ինչ որ մի տարօրինակ ձևի է նշված, կամ ասենք հնարավոր մի թիվը փոխվել է, կամ ամսաթիվը, կամ տարեթիվը, եւ շատ դեպքերում էլ դա հնարավոր է ուղղակի տեսնել։ Եվ ինչպես նշեց սպառողների ասոցիացիա ղեկավար, ուղղակի դա նաեւ ճնորթի պարտականությունն է։ Իսկ ինչ վերաբերում է պետք է կրթություն ունենալ դեղերը գնելուց կամ առնելուց, խոսքը չի գնում հատուկ կրթության մասին, բայց ցանկալի է, որ մեր սպառողները այո կրթված լինեն իրենց շահերը եւ պաշտպանելու եւ գնելու այն խառը վիճակում հիմա բավականին խառն են տարբեր երկրներից են ներմուծում ոչ միայն դեղամիջոցներ այլ տարբեր տեսակի ապրանքներ հա եւ ոչ Չինաստանից կաթ են բերում Հայաստան հետո է պարզում որ նո Հայաստան չի ասենք Ամերիկայի նման երկիր է հա որ բավականին լուրջ պատմություն ունի, գործիքներ ունի եւ օրենսդրական դաշտն է կարգավորած, նույնիսկ հնարավոր Ամերիկայում գտնել կատ, մանկական կատ, որը թունավորված է եղել։ Այն տեսակետից էլ մեր ճնորդները շատ ավելի ուշադիր պիտի լինեն։ Այո, եւ պիտի կրթված լինեն, եթե նույնիսկ կրթված էլ չեն, պարտաստու տեխնոլոգիան այն մակարդակին է գտնում, որ կարելի է գոնե պատրաստվել ինտերնետով կարդալ, ծանոթանալ եւ պատրաստված գոնե գնալ գեներալներ կատարել։ Շնորհակալություն, պարոն Մողրեյան, այսպեսի մի հարց կներեք։ Դեղերը չեն գնվում, ժամկետը անցնում է, ի՞նչ է տեղի ունենում այդ դեղերի հետ։ Ինչ պետք է տեղի ունենա, ի՞նչ է արվում այդ դեղերի հետ։ Ուրեմն համապատասխան դեղատների, դեղաբազաների հետ կապվում է պայմանագիր ոչնչացման համար։ Այո։ Նրանք բերում են ցանկով, ցանկի համապատասխանում ենք ընդունում ենք եւ կիլոգրամի արժեքով կատարում ենք ոչնչացում։ Դա հատուկ գործարաններ են, դա հատուկ ինչ որ սարքեր են, ցեխեր են, որտեղ ես գիտեմ, որ դա բավականին թանկ հաճույք է։ Ուրեմն ես ասեմ, դա յուրախություն բոլորիս, մեծ հայ գերմանական ընկերությունը ժամանակակից հագեցվածությամբ գործարանի կատարում է միջև 1800 աշչան ջերմաշչանում ոչնչացում, լրիվ ոչնչացումա դարմա մոխիր եւ մոխիրը տեղադրում է աղբավայրերում։ Դա չի խախտում էկոլոգիական հավասարակշռությունը, սա թունավոր չի։ Ուրեմն այդ մոխիրը տրվել է լաբորատոր ստուգման։ Այո։ Ստուգման արդյունքները կան, որ դա կարելի է օգտագործել որպես պարարտանյութ։
Գիտեք ինչն է իմ հարցը։ Դա ինչքան ես գիտեմ, Էջմիածնում է, հա, ես։ Այո, Էջմիածնում։ Ծուխը ինչ է արվում։ Ես ասեմ իմ հարցի իմաստը։ Բանը նրանն է, որ երբ Ռազդանի ցեմենտի գործարանը սարքվեց, չէր հաշվարկվել, որ այդ ծուխը օդը կարող է քամու միջոցով տարածվել եւ բավականին մեծ տարածքին վնաս հասցվել։ Նույն բանը արդյոք կարող է տեղի ունենալ դեղերի ոչնչացման դեպքում։ Միանշանակ ոչ, որովհետեւ կա հատուկ ֆիլտրներ, օդը ֆիլտրացում է, նոր արտանետում է դա, կա փորձագետների եզրակացություն, բավականին մեծ խումբ է եկել, այդ փորձերը անցկացրել են եւ օդի արտանետումները ոչ մի վնաս չեն ներկայացնում։ Շնորհակալություն, այսինքն բավականին լավ տեխնոլոգիական սարքեր են եւ ապահովում են անվտանգությունը։ Բայց այսպես մի բան, ես տեղյակ եմ եւ տեսել եմ, որ ոչ բոլոր դեղերը, որոնք օգտագործվելի չեն, ոչ միայն բերում են այրվելու, այլ նաև ուղղակի թաղվում են աղբանոցում, մնաք սովետաշենի աղբանոցում։ Ինչ որ ձևով հսկվում է դա։ Դրա վերահսկող այդ տիպի մարմին չկա, որ վերահսկի, մենք ավելացնենք, որ ոչ միայն դեղերն ենք ոչնչացնում, այլ բժշկական ցանկացած թափոններ։ Մենք աշխատում ենք մոտ 200 կազմակերպության հետ, դեղերը կազմում են մոտ մեր աշխատանքի, ես ասեմ, 20%-ը։ Եվ թե սովետաշենի աղբանոցում մինչև մեր մոտ գալը ինչ է կատարում, ես չեմ կարող ասել։ Այդպիսի իրավունք չկա, որ տանեն Նուբարաշենի աղբավայրում դեղերը թաղեն։ Մենք խոսում ենք խախտումների մասին։ Ես այդ խախտումներին ծանոթ չեմ եւ մի քիչ զարմացած եմ, որովհետեւ դեղերը խիստ հաշվառման են ենթարկվում։ Եվ անգամ ժամկետանց դեղ ինքը հաշվարված է եւ հենց այնպես առանց փաստաթղթերի դրանից ազատվել ինչ որ իմ համար Պարոն Պողոսյան, դուք ունեք ասելիք։ Կներեք, ես նախորդ օրիորդի տված հարցի հետ կապված ժամկետը փոխել։ Դա մենք եկեք մեկ ընդմիշտ մեր մեջ շեշտենք, որ դա կրիմինալ է։ Եվ սնունդի, եւ առավել եւս դեղի ժամկետը ոչ մի կերպ հնարավոր չէ, եթե դա կրիմինալ չէ։ Այդպեսի եղանակ չկա ժամկետը երկարացնելու։ Եվ մենք, դուք, հատկապես երիտասարդները, պետք է ակտիվ լինեք եւ անպայման ահա զանգեք։ Ոչնչացնելու առումով, իհարկե մեր երկրում ամեն ինչ հնարավոր է, ցավոք սրտի, անպատժելիության այդ մթնոլորտը կա, պետք է բոլորս գիտակցենք եւ հետեւողական լինենք, որ դեղը, եթե մի հատիկից ավել է, չի կարելի ոչ կոյուղի գցել, ոչ թաղել, ոչ այրել, չի կարելի։ Պետք է կանոնակված կարգով, ինչպես որ ասվեց։ Պարոն Զաքարյան, ձեր կարծիքը ինչպիսին է այդ հարցում։ Մենք բոլորս ճաղ ենք մեր տան ունեն այն դեղը, որոնց ժամկետած են։ Վստահեմ այստեղ գտնողների մեծ մասը ունեն ասպոֆեն, որը ժամանակին առել են, մնացել է մի քանի հատիկ, դրված է իր դուփի մեջ, ու ոչ որ ժամանակ հետո նոր կամ նույնիսկ օգտագործում են, կամ նույնիսկ բարձելու դեպքում են փակում են։ Դա կարող է լինել ուղղակի հասարակ կենցաղային դեպք։ Ես շատ եմ կասկածում, ինչպես իմ գործընկերը նշեց մեր նախարարություն, որ դա կարող է ինչ որ կազմակերպված կամ կազմակերպությունների մակարդակի վրա թաղվի։ Ես ուզում եմ, որ զանգեր կլինեն, բայց հիմա ասեք, ես տանը ունեմ ասկոֆեն, այնպես ինչպես օրինակը բերեցիք, 4 հապ։ Եվ արդեն հնացել է, ինչ անեմ ես։ Ոչ, ինչ պետք է անեմ։ Դուք մանրացնում ոչնչացնում եք։ Ո՞նց են ոչնչացնում։ Ուղղակի ոչնչացնում եք։ Որտե՞ղ էստեղ ասեց, որ անպայման դա պետք է վերացվի։ Ինչ որ քծել միտեղ, որ կարող է թունավորել եւ այլն, ջուրը տամ եւ այլն, չի կարելի։ Այդ 4 հաբը ի՞նչ անեմ ես։ 4 հաբը մանրացնում է, պոլիեթիլեն բանը մեջ փաթաթում է, մի հատ է ֆոլգայով է փաթաթում, եթե բետոն ունեք, մի հատ է բետոնից տուփ է սարքում։ Ո՞նց ասեմ, դա հասարակ ոչնչացումը, որը հասարակ հաբերի մասին է։ Մեր ավելի ինձ թվում է ավելի հեշտ է խմել, քան ցեն ամեն ինչ որ դուք ասում եք։ Բայց ժամկետանց դեղերի ոչնչացման միայն այժմ եղանակ չէ, որ գոյություն ունի։ Ժամկետանց դեղերի ոչնչացման կա եւ թաղման եղանակ, իմմոբիլիզացիոն եղանակ, կապսուլավորման եղանակ, բարաբաներում կապսուլաներում տեղակայում են բետոնային շաղախի հետ միասին։ Իսկ վերամշակման եղանակ դա դրան։ Կա նաեւ վերամշակման եւ կենսաբանական եղանակ։ Գոյություն են ջրիմուռների տեսակներ, որոնք ապրում են կամ կարող են սնվել այդ ժամկետանց դեղերով
Եվ հետարքիրն այն է, որ նրանք իրենց օրգանիզմում սինթեզում են պիտանի միջոցներ։ Դեղարկղիկներում մնացած ժամկետանց դեղերը քաղաքակիրթ աշխարհում ոչնչացում է հետևյալ կերպ։ Պայմանավորված է կամ կա սահմանված կարգ, հանձնում են դեղատներին։ Դեղատներից են արդեն մասնագետներն են դրանով հետագայում։ Չեն ընդունում դեղատները, ինչ անենք։ Չկա մեր երկրում նման սահմանված կարգեր չկան։ Դրան մենք գնում ենք, դրա մասին մտածում ենք։ Բայց ինչ անել այսօր, ինչպես իմ գործընկերը նշեց, կարելի է տան պայմաններում ժամկետն անցած դեղերի հետ վարվել այնպես, որ նրանք ընդհանրապես այլ մարդու ձեռք ընկնելուց կիրառման համար, օգտագործման համար պիտանի չդառնան։ Խառնում են սուրճի մնացորդի հետ, կամ գունավորում են, կամ չգիտեք, փշրում են, եւ այդպես աղբի հետ ուղղակի հեռացնում են։ Սա վտանգավոր չէ։ Ասում են նրա մասին, որ պետք է ինչ-որ մի տեսություն, որը պետք է զբաղվի այդ հարցով նաև, հա՞։ Որտեւ դուք էսեղ նշեցիք, որ կենտրոնման կարգ պետք է սահմանվի, որ պարտավոր լինեն դեղատները հետ։ Սահմանված կարգեր պետք է լինեն։ Դա կենտրոնացված կերպով կլինի արդեն։ Հարցեր ունեն։ Խնդրեմ։ Ձեր կարծիքով ասենք, իրավունքունի հաճախորդը, եթե դեղը վերցնում է եւ գնում է, պարզվում է, որ ասենք ժամկետն անցա, դեղատան աշխատողը հետ է վերցնում դեղը, ի՞նչ կարծիք եք։ Դուք հարցնում եք իմ կարծիքը, ոչ մի դեպքում դեղը հետ տալ չի կարելի։ Եվ դա ոչ թե իմ կարծիքն է, այլ մեր երկրում գործող օրենքն է։ Իսկ եթե ժամկետան ցե, սա կրիմինալ է, այդտեղ ոչ թե հետ տալու հարցն է, այլ պետք է պատժվի այդ կազմակերպությունը եւ այդ մարդը։ Դու պետք է դիմես նախարարությանը կամ մեզ, որ մենք հետամուտ լինենք, պատժվի։ Այստեղ հետ տալը բնական է, որ այդ գործարքը չեղյալ է համարվում։ Ոչ թե հետ տալու խնդիրը, այլ չեղյալ է համարվում։ Իսկ ընդհանուր դեպքում գնել ենք որևէ դեղ, տարել ենք տուն, ինչ-ինչ պատճառներով ուզում ենք հետ վերադարձնել։ Դա պիտի բացառվի, չի կարելի։ Ուրեմն մեր ժողովրդի մոտ մշակույթ կա դեղերը գնելիս, հա, հարցնի դեղատան աշխատողի կարծիքը։ Ուրեմն այդպես չի։ Եթե ձեզ դեղ է նշանակել, որ դեղատանը չկա, առաջինը կա դեղատների մեծ ցանց, եւ այսօր մենք այդ խնդիրը չունենք, որ դեղը չգտնվի։ Երկրորդը, եթե այլ դեղ են առաջարկում, ուրեմն բարի եղեք ձեր բուժող բժշկի հետ խորհրդակցեք, որովհետեւ առաջարկողը ինքը չգիտի ձեր օրգանիզմի առանձնահատկությունները, ձեր ունեցած քրոնիկ հիվանդությունները։ Եվ այդ մշակույթը, որ պետք է դեղատան այդ աշխատողը, որ կանգնած է, ասենք, հակառակողմը, հաճախորդի խորհուրդներ տա, ինչ դեղեր ընդունել, դա ճիշտ մոտեցում չի։ Դրա համար կա բժող բժիշկ, որ ավելի լավ գիտի ձեր օրգանիզմը, ձեր տված արան եւ մեզի եւ այլ հետազոտությունների արդյունքները, պատկերացնում է կողնակի ինչպիսի ազդեցություն կլինի եւ սխալը սկսվում է սպառողի մոտեցումից։ Ներողություն, մի դեպք պատմեմ, որը իմ հետ է պատահել։ Ես սովորություն ունեմ որևէ մի բանի վերաբերել անպայման մտնում եմ ինտերնետ, նայում եմ ինչը ոնց է։ Ուրեմն մի ոչ իմ, բայց իմ ընտանիքի հետ հիվանդության հետ կապված ինտերնետ եմ մտել, թե այդ հիվանդության համար ինչ դեղեր կան։ Ուրեմն դուրս եմ գրել դեղերի անունները, երկրները, գնացել եմ բժշկի մոտ, ասում եմ, այս հիվանդությունը կա, դեղ կարող եք առաջարկել, ինքը առաջարկում են ինչ որ, ասում եմ, այ տեսեք, ես վերցել եմ ինտերնետից, վայ, ասում եմ, ինչ լավ բան արեցիք, տվեք ինձ էլ, էլի։ Այսինքն այստեղ խոսքը գնում է նրա մասին, որ այնից որ դուք առաջարկում եք, մի քի որ ասեմ, մենք շատ հաճախ ինքնաբուժումով ենք զբաղվում։ Դա ցավոք սրտի մեր կուլտուրան է։ Այդ ինքնաբուժման դեպքում կարող են լուրջ սխալներ լինել, որտեղ նույնիսկ մենք այսպեսի սովորություն ունենք, զանգում ենք բարեկամին, հարևանին, ասում ենք, գլուխը ցավում է, ինչ խմեմ, այնտեղից էլ ասում է, ես խմի եւ այլն։ Բայց այստեղ մի կարևոր բան կա, հարց կա, հայտնի է, հավանական է մասնագետները այստեղ կարող են ասել, պլացեբոյի էֆեկտը։ Կա հստակ տվյալ, որ դեղերի օգնության 80%-ը հոգեբանական մագարտակի վրա են գտնվում։ Եվ դեղերը շատ հաճախ օգնում են նրա համար, որտեղ ես հավատում եմ, որ պետք է օգնեն։ Եվ քանի որ մեր հայերիս մոտ այնքան էլ հավատ չկա բժիշկների նկատմամբ, հավանական է այնքան էլ հավատ չկա բժիշկների կողմից ներկայացված դեղերի։ Դրա համար հարցնում եմ հարևանին, բարեկամին, դու որ այսպես հիվանդ էիր, ինչ ընդունեցիր, ես էլ նույնը անում եմ։ Այս դեպքում ինչ անենք։ Դու գիտես, նշում եք մեր մինուսները, եւ հետո ասում եք, ինչ խորհուրդ տաս։ Նոր նույն աղջիկ ասում է, ես պարտավոր չեմ իմանալու։ Եթե դու ուզում ես առանց պարտականությունների ու պարտավորությունների ապրես քո կյանքը ու վտանգես քո կյանքը, ինչպես դուք նշեցիք, ի դեպ բեմից
որ ավելի հեշտ է ժամկետացը խմել, քան թե ոչնչացնել, դա ուղղակի ազգային արդեն հարտություններն են դարձ առել։ Սիստեմային խնդիրն է, որը ոչ միայն դեղագործության ոլորտում, այլ ընդհանրապես մեր երկրում կա։ Մեր դարում բոլորս է պարտոն գիտելիքներով զինված լինել, փողոցներն էլ նույն ձևի չեն անցնում։ Աղբերն էլ ծխում են գետնի, վարորդներն էլ վարոր չի։ Այդտեղից որ չսեն, ամբողջ սիստեմի մասին է խոսքը։ Սա խոսքը չի գնում, իդեպ դեղագործությունը այն յուրահատուր ոլորտներից է, որ բավականին լուրջ իրավական դաշտում է, բավականին լուրջ օրենքներով, որտեղ միջազգային օրենքներով է կարգավորված, և բավականին լուրջ խիստ հսկողություն կա, ի տարբերություն շատ ոլորտներ, որ պարտավոր են ունենալ այդ հսկողությունը։ Ուղղակի եթե մարդը ինքը փողոցը անցնում է, իմանալով, որ իր վրա մեքենան կանցնի, ինքը անցնում է ամեն օր դուրս է գալի տնից կամիկազեի դեմքով։ Ես որտեղ չուզեմ կանցնեմ, ոչ չուզեմ սիգարետը կճցեմ գետին, երբ կեղտոտեմ փողոցը, բայց իմ տունը մաքուր կլինի։ Տեղեկացնել կպահանջեմ, հետո է այդ մաքրողը, հետո է այդ մարդը, որ պիտի հսկի, առաջինը դու ես։ Ու ամենակարևորը քո առողջությունը քո ձեռքերում է։ Ոչ մեջ պիտի քեզ ասի, թե ոչ պիտի ասի։ Ես այնքան էլ համաձայն չեմ կոլեգայի հետ, որ մենք պետք է խորանանք, պետք է տիրապետենք մինիմալ տեղեկությունը, ամենանվազագույնը, ժամկետը պարտավոր ենք նայել, կասկած կա, պարտավոր ենք դիմել, կամ այստեղ, կամ այնտեղ, կամ նախարարություն, կամ սպառողների շահերի պաշտպանողներին, կամ դատախազություն, և անհետևանք չթողնենք, մեր ակտիվությունը այդ սահմաններում պետք է լինի։ Միանշանակ հսկողություն պետք է սահմանվի դրա։ Դա պետական կառույցի կողմից, թե նաև խոսքը գնում է յուրաքանչյուր անձից։ Նախարարության կողմից հսկողություն սահմանվի, դա որպես քաղաքացի, քաղաքացիներ յուրաքանչյուր անձի կողմից։ Շնորհակալություն։ Հսկողությունը պետք է լինի եւ պատշաճ հսկողություն, բայց մյուս կողմից է սպառողի, այսպես ասած, ակտիվ վերաբերմունքն է պետք է լինի։ Ես այստեղ ավելացնեմ, որ բացի այն, որ պետք է ժամկետին նայել, եթե դուք նայում եք ժամկետին եւ տեսնում եք, որ ասենք օրինակ մի քանի ամիս է մնացել, որ լրանա ժամկետը, հա, ուրեմն պետք է պատկերացնեք, պետք է գնել ենք քանակով, որ չմնա ձեր տանը եւ դա դառնա բժշկական թափում։ Ավելին ասեմ, որ հաճախ, երբ որ ժամկետը արդեն մոտենում է ավարտին, դեղ էժանացնում են։ Եվ երբեմն տեսնելու, որ այս դեղատանը, այս դեղը դու կարող ես էժան գնել, քանս թե մյուսում, ուրախությամբ առնում են մեծ քանակությամբ։ Պետք է գիտակցել եւ հաշվարկել, եթե ես առնում եմ, ասենք, ինչ-որ անտիբիոտիկ, հա, եւ պետք է սպառեմ, ասենք, օգտագործեմ 10 օրում, ուրեմն նորմալ է, բայց եթե ես առնում եմ, որ հետո հետագայի համար է, իսկ ժամկետը լրանում է, այսինքն իմ ասացի իմաստը այն է, որ սպառողը ինքը պետք է շատ ակտիվ լինի նաև ժամկետին։ Բոլորիս ամբողջ ուշադրության կենտրոնում եւ պետք է լինի, եւ այդպես է սպառողի շահն է։ Եվ ինչ վերաբերում է ինքնաբուժմանը, նշեմ, որ դեղերը ընդհանրապես բաժանում են երկու խմբի՝ դեղատոմսով բաց թողնվող եւ առանց դեղատոմսի բաց թողնվող դեղեր։ Շուկայում շուրջ 50%-ը առանց դեղատոմսի բաց թողնվող դեղեր են։ Այն 50%-ը, որոնք դեղատոմսով են բաց թողնում, դրանցով բուժումը բժշկի հսկողություն է պահանջում։ Այնպես որ եթե դուք դրանցով եք բուժվում, մեղադրել դեղատան աշխատողին, կարծում եմ այնքան էլ կոռեկտ չէ, որովհետև դեղատան աշխատողը չի կարող իմանալ ձեր, ինչպես նշվեց, հիվանդության անհատական ընթացքը եւ ձեր օրգանիզմի առանձնահատկությունները հիվանդության ընթացքը։ Ինքնաբուժումը վերաբերում է առանց դեղատոմսով տրվող դեղերի շրջանակին։ Այսինքն դուք կարող եք ինքնաբուժվել միայն այդ դեղերով։ Եվ ինքնաբուժման կառավարման խնդրում մեծ դեր ունի այո դեղատան դեղագետը, որը ինչպես է ստացվում, ես ձեր հետ գուցե մի փոքր համաձայնվեմ, որ կան դեղագետներ, որոնք պատշաճ մակարդակով դա չեն դրսևորում իրենց աշխատանքում, այսինքն ինքնաբուժման կառավարման գործընթացը իրենց ձեռքը չեն վերցնում, դուք եք ստիպված լինում ինքնուրույն ձեր հարևանի խորհրդով կամ բարեկամի խորհրդով դեղ ընտրել։ Կան թերություններ, այդ թերությունները աշխատում են դերասներ։ Պարոն Զաքարյան, ձեր խորհուրդը մեր կյանքը ինքը տեղով պրոբլեմատիկ է բավականին շատ ու տարբեր ասպարեզներում, եւ չի կարելի ամբողջական ասնել ամեն մի դեպք, ամեն մի գուցե բավականին մեծ չափով դեպք, հա, քանի որ ինչպես նշեց մեր կոլեգան սպառողներ ասոցիացիայից, դա քերիական պատասխանատվության խոսքը գնում է խափել սպառողին, դա քերիական պատասխանատվություն է, եւ մարդը, որը ժամկետը փոխում է
Եվ իմանալով, որ դա քերիական պատասխանատվություն է, դա մարդու առանձնահատկությունից է։ Նույն հաջողության, եթե ինքը չաշխատեր դեղատանը, կարող է ինքը ուրիշ խախտում կանել, այո, ինքը կարող է դրամ կեղծել, հա, կարող է ինչ-որ մեկ ուրիշ քերիական պատասխանատու, դա մարդն է, որը որոշել է բռնել քերիական ճանապարհը։ Ես ուզում եմ վերջի խոսքը ձեզ տալ, ինչի համար, որովհետև Պաստորին, դուք շատ կարևոր գործ եք անում, որ վերացնում եք այն տեղերը, որոնք արդեն ժամկետը անցել է կամ պետական չեն։ Այ ինչ խորհուրդ կտաք այստեղ, այ հավաքվել ենք, այստեղ ասենք մի քանի տասնյակ մարդիկ են, եւ ամեն մեկս ունենք տանը մի քանի հատ տուփ կամ մի քանի հատ հաբեր, ինչ անենք, վերենք ձեզ տանք։ Ինչա, ո՞նց անենք։ Ասենք մի հաբը մեր քաղաքացին ո՞նց վերցնի այդքան ճանապարհը բերի հանձնի, դա ասենք Այսինքն պետք է անպայման ստեղծել ինչ-որ մի բան, որտեղ կարելի է անցնել, որտեղ բերի հանձնել եւ ամենակարևորը մարդիկ պատրաստ են բերել հանձնելու, մեր զանգեր եղել են, ազանգեր եղել են, որ ասել են դրա համար գումար պետք է վճարեք, մարդիկ էլ չեն զանգել։ Հակառակ պետք է լինի։ Շնորհակալություն։ Շատ կարճ խնդրում եմ։ Ուրեմն այսօր մեր ազգաբնակչությունը կենցաղային թափոնի հետ Թափում է մի շարք վտանգավոր թափոններ հանդիսացող նյութեր, այդ թվում եւ դեղորայքը, տարբեր տեսակի մարդկոցներ եւ այլն, որոնք վտանգավոր թափոններ են համարվում։ Եւ եթե մենք բնակչությանը ասենք, որ եկեք առանձնացրեք կենցաղայինը եւ վտանգավորները առանցին, ինչ որ հանձնեք, այստեղ գումարների հարց է առաջանում։ Ես չեմ կարծում, որ այսօր երկրի համար ինչ որ բնակչությունը պատրաստ է դրան։ Այո։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ ասել, որ այստեղ այսօր մենք խոսեցինք մարդու համար ամենակարևոր, ամենա արժեքավոր ամենաթանկ բանի վերաբերյալ, դա մեր առողջությունն է։ Եվ առողջությունը միայն կապված չի պետական քաղաքականությունից, բժիշկների մագարտակից, դեղագործների որակից, այլ նաև մեզանից է կախված, որովհետև շատ դեպքերում լինում է, որ գնում ես բարձրորակ բժիշկի մոտ, նա խորհուրդ է տալիս, բայց դու այդ խորհուրդը չես կատարում։ Բժիշկ ինչով է այդտեղ մեղավոր։ Ուզում եմ ասել, որ այստեղ մի խնդիր է, որը անպայման ներգրաված ենք բոլորս։ Եվ եկեք մենք ասենք, որ իրոք մենք առողջ լինենք։ Մեր ազգը անպայման պահանջ ունի առողջ լինելու։ Եկեք այս դրական զգացմունքներով, հույզերով, որ մենք պետք է առողջ լինենք, դրա համար բոլորս պետք է ակտիվ լինենք եւ վերջացնենք այսօրվա մեր հանդիպումը։ Շնորհակալություն։